Որ երիտասարդները այսօր շատ բաներով ուզում են որսի եկեղեցին գնաս իջման։ Ինչ առումներով։ Սկսած հատուկ կապից, վերջացած հոգևոր շատ խնդիրներով եւ մտածելակերպով մենք պահանջում ենք, որ եկեղեցին միշտ գնաս իջման, որովհետեւ մենք ուզում ենք նմանվել աշխարհին։ Եվ շատ հարցեր մենք այդպես է, սա ինչի համար է քանդարում։ Սրա մեջ ինչ կա։ Եվ Աստծո խոսքը պարզ ասում է, որ ուրիշ ազգերի Աստված շուտ նման է։ Դու պիտի տարբերվես այս աշխարհից ամեն ինչով, ամեն ինչով։ Եվ երկրորդ կարգ իմ 6-րդ գլուխները նրան Քարոզի հաջորդավոր զարգացած պետությունների մեջ նման օրինակից կամ վարկակից գոյություն չունի։ Ծառայում է արքայության բոլոր քաղաքացիների համար, երկրային արքայության։ Դիմին ինչքանով է մենք ուզում այդպես բարվել եւ բաներ դրել։ Դա ես կարծում եմ արդեն անհատական խնդիր է։ Բայց Աստծո եւ Նրան Քարոզի հիմնական միտքը սա է։ Աստված խոսում է, թե դու ինչպիսին պիտի լինես, որը խոսում է, որ բոլոր այդ ամենը այս աշխարից տարբեր է։ Աշխարից տարբեր է։ Ցավոք սրտի մեջ կա ցանկություններ, որ մենք ուզում ենք, քիչ-քիչ աշխարհին մնանք։ Եվ դրա մասին, դրա համար մենք լիքը պատճառաբանություն ունենք, լիքը, բայց Աստծո խոսքը մեզ տալիս է մեկ օրինակ, եւ Աստված ուզում է, որ դու եւ ունենաս Աստծո պատկերը եւ ունենաս Աստծո նմանությունը։ Ես մտածում եմ, դարձիկ չեմ ասի, որ այսօրվա աշխարհի բոլոր մոդելները արդեն աշխատում են նրա վրա, որ մարդը ոչ միայն Աստծո նմանությունը կորցնի, այլ նաեւ մարդը կորցնի Աստծո պատկերը։ Վերջերս դիտեք կամ լսած կլինեք, որ Փարիզում օլիմպիադայի առաջնությունը բացվեց, բացվեն առաջնություններ։ Եվ ի՞նչ հայտարարություն ընդդեմ տեղի ունեցավ։ Ընդդեմ ցույց տվեցին, վերցրել էին Դավիթի տիրոջը, խորհրդավոր ընթրիքի նկարը, որ կա, որ նկարի մեջ դեր Հիսուս է իր 12 աշակերտը եւ զարդական ընթրիքն անում։ Մի պատմություն էին բերել բոլոր համասեղամոնների եւ դեր Հիսուսի տեղը նստացրել էին կին ազնավորություն, կիսամերկ, եւ բոլորը համասեղամոնները նստած դրախոտը որպես աշակերտների խորհուրդը եւ զարդական ընթրիքին հայտնվում է կապոյտ մի ազնավորություն, որը պատմության կուրճն է եւ հայտնվում է զարդական ընթրիքի սեղանի առաջը։ Եվ սա խորհուրդ է, եւ այսօր աշխարհը աշխատում է սրա վրա։ Կորցնես ոչ միայն նմանությունը, կորցնես նաեւ Աստծո պատկերը, եւ մարդը այսօր մարդկության մեջ մտցնում է։ Եվ սա միանգամից չի լինի։ Սկզբից քարտիշները երկարացրան, հետո չգիտեմ ինչեր է երկարացրան, այլ ինչեր է, վերջը քիչ-քիչ բերում են, որ հասցնեն սրա։ Եվ մենք ասում ենք, դե հիմա սրա մեջ ինչ կա երբ այդ։ Դիմի հաս, դու ինչով ես հարստանում։ Եվ ինչի մեջ ես աղքատ։ Ես մտածում եմ, մենք հեռանում ենք զրուկյան եկեղեցու վիճակից, մենք մոտենալու ենք Լավոդիկեի եկեղեցու։ Մենք մտածում ենք, որ մենք վերջերս զարգացած երիտասարդներ ենք, մենք ունենք, մենք կարող ենք, մենք կայացած ենք, բայց Աստծո խոսքը ասում է, դու չգիտես, որ դու թշվառ, մեր աղքատ ու ողորմելի ես։ Սիրելի եղբայրներ, բրեր, հոգու աղքատությունը քեզ այս աշխարհի բոլոր ցանկություններից հեռու է տալիս։ Եվ այն, ինչ որ նկարագրված է Գալատացիների եկեղեցու մեջ, Աստված ուզում է, որ ես ամեն ինչ քեզանից դատարկի։ Ցավոք սրտի մենք պատերազմում ենք, մենք ուզում ենք, որ դրանք ունենանք, բայց Աստծո խոսքը ասում է, երանելի են նրանք, չէ՞, ով որ գնում է հոգու աղքատության ճանապարհով, երանի հոգով աղքատների։ Եվ Աստծո աղքայությունը այդ ազնավորություններին է։ Երանելիների մեջ երկու անգամ է նշում, թե ումն է Աստծո աղքայությունը՝ մեկը հոգով աղքատների, մյուսը նրանք, ովքեր հարածված են աղքատության համար։ Սիրելի եղբայրներ, բրեր, ցավոք սրտի, եթե մենք չենք գնում հոգու աղքատության,
մենք դժվար թե Աստծո արդարության համար ուզենանք հարածվել։ Այսօր մի փոքր նախատինք մենք չենք կարողանում գրել։ Մի փոքր նախատինք Քրիստոսի ապան համար։ Եվ որ մի քիչ որպես երիտասարդ ասեմ, ես ի՞նչ է քո վիճակը, չգիտեմ ի՞նչ ես դարել, հա՞, տատի ես դարել, մեծ ես դարել, չգիտեմ, ոչա ես դարել, երկար դուք հայասարդին եւ այլն։ Մի քիչ նախատում եմ, որտեղ է ցուլանում։ Բայց ես ի՞նչ ասեցի։ Դե վրա դժվարծ այդպես եկեղեցու դեմ։ Ասենց ասեմ, գնենց ասեմ, եսի փոխեմ, քենի փոխեմ։ Եմի հարց։ Եմի մենք կարող արդարության համար հարածվենք։ Մենք նախատինք չենք դարանում, բայց գիտես քո համար Քրիստոս ինչ նախատինք գրեց։ Գիտես ինչ նախատինք, ինչ ծերին նախատեցին ու ծաղրեցին իմ եւ քո համար։ Եվ ինքս սիրով այդ ամենը գրեց, եւ ինչպես մի մունջ մատի վերանը չբացեց, որովհետեւ դրա հետևում տեսնում է իմ քո բնությունը։ Նա տեսնում է, որ այդ նախատինքին աշանի են եւ ավելին աշանի են Եսուս դու, բայց այդ բոլոր նախատինքը ինքը կրեց իր վրա եւ դրա համար եբրայցիների դուք ասում եք, եթե բանակից դուրս գնանք եւ Քրիստոսի նախատինքը մեզ վրա վերցնենք, այսօր մենք չենք կարողանում այդ նախատինքը, մի փոքր նախատինք որպես երիտասարդ մենք չենք կարողանում վերցնել։ Ինչի համար? Որովհետեւ ներսը ուրիշ բանով է հարուստ։ Որովհետև ներսը չի աղտատացել Քրիստոսի համար, որովհետև հոգին այս աշխարհով է կերակրված, լեցված է դրանով, այդ դրա համար չեն կարողանում նախատինքը վերցնել, սիրելի երբայրներ, բայց ամբողջ Լեռնային Փարիզի իմաստը սա է, Աստված ուզում է դու տարբերվես աշխարհի բոլոր ազգերից, եվրոպացուց պիտի տարբերվես, ամերիկացուց պիտի տարբերվես, ռուսաստանցուից պիտի տարբերվես, վերջը դեպուս հայի մնացած ինչ որ ես աշխարհից ա պիտի տարբերվես, դու երկնքի քաղաքացի ես, քո քաղաքացիությունը ուրիշ տեղից ա։ Դրա համար ասում ա, եթե ուզում ես դինես զավակը քո հոր, ահա քո հայր այսպեսին ասում ա, այսպես ա պարոն, արենակը ծաղկեցնում ա և արտաքին վրա իր մեղավորների վրա։ Եվ սովորացնում ա, որովհետև դե Հիսուս այդպես ծառայեց, երբ որ քեզ ամիծում են, դու ի՞նչ արած, ողջույն մնաց։ Երբ որ քեզ հարածում են, դու աղոթի մնաց համար։ Եթե ուզում ես դիմես փոխորս ավարտը, եղ մայր մեջ։ Հետևաբար Տերը մեզ օգնի, որպեսզի մենք կարողանանք ընտրենք հոգու պատրաստության ճանապարհը։ Ես ուզում եմ, որ մենք նայենք երրորդ կետը։ Առաջին կետը մենք հասկանում ողով ակտ ասելով, ակետ, ինչով է հարցում ակտով, ես մենք երեմ, երրորդ կետ, ինչպես տեսնեն ողով ակտություն։ Սաղմոս 43:3 և Հռոմեացիս 7:24։ Իմի օրնակ ոնց եք մտածում։ Դա խոսում է, որ մեկը պիտի լինի հոգով արկած, մյուսը պիտի լինի սթավոր, մյուսը պիտի լինի խաղաղություն անող, դեռ բոլոր իններ վերաբերվում է մեկի։ Այսինքն, որպես հոգևոր ազնվորություն, որպես հավատքի մարդ, պետք է այս իմի մեջը լինես։ Խոսում Սուրբ Հոգու պտուղը, ինը պտուղ կա, չէ՞, կամ պտուղը ինը բաղկացուցի մասեր կա, որոնք վերաբերվում են, որ դրանք, ովքեր ունեն հոգու լեցունություն, այս ինը պետք է իրա մեջ երևա։ Այսինքն մեկը պիտի չլինի սիրով, մեկը պիտի լինի, ասենք, օրինակի համար ուրախ, մեկը չգիտեմ, ընդեղ խաղաղություն անող, մեկը հավատարի եւ այլն, որ բոլոր ինը պետք է յուրաքանչյուրի մեջ լինի։ Նույնը երանելիները։ Եվ երանելիների բոլոր, ասենք, ինը երանելիները իր 8 հարկանիշներով պետք է յուրաքանչյուր քրիստոնյա ունենա։ Հետևաբար, եղբայրներ ու երեխաներ, մեզանից յուրաքանչյուրը պետք է հասկանա, որ եթե ինքը հոգով արքատ է, ծան նշանակում է ինքը նաև պետք է լինի սկավոր։ Իհարկե, այս սկավորը, որը բաղկում է Սուրբ Գիրքը։ Հետևաբար, ինչպես տեսնենք մեր հոգու արքատությունը։ Ես մտածում եմ, որ դուք գիտեք, արքատ մարդը ինքը միշտ զգում է իրեն
կարիքավոր։ Դա եկեք տեսնենք մեկ վերջը մեկ երբ ենք Աստծո կարիք ունենում։ Որպես երիտասարդ, երբ ես Աստծո կարիք ունեմ, առավոտը որ արթնանում ես, նոզում ես որ Աստծո կարիք ունես։ Դերջո օրվա մեջովա ավարտի։ Դե երբ որ քննություններ ունես, աշիշտես որ քննությունների մեջ Աստված քեզ օգնի, չէ՞, եւ անդրություն ունես, խնդիրներ ունես, մի շոգի բան շատ ես ուզում ունենաս եւ հասնես դրան եւ այլն։ Բայց ինչքան մարդը գնում է հոգեվարկածության, այնքան իրան տեսնում է Աստծուց կարդալ միջատում մեջ։ Սաղոս 43-ի 3-ում դարձի համարտա։ Ասմա ուղարկեն քո լույսը եւ քո ճշմարտությունը, նրանք առաջնորդեն ինձ եւ տանեն ինձ դեպի քո սուրսարը եւ դեպի քո բնակարանները։ Նրանց ասում է ուղարկիր քո լույսը։ Տեսնելու համար անհրաժեշտ է ու լույսը։ Անհրաժեշտ է Աստծո լույսը։ Հետևաբար եղբայրներ դուք գրեք ակերներ։ Պետք է մարդու հոգին լուսավորել։ Քանի մարդու հոգին Աստծո լույսով չի լուսավորվել, ինչքան ուզում ես դրան ասա։ Ինչքան ուզում ես բացատրել, դուք ջան, եղբայր ջան, ես մի փոքր բան եմ, հա, ասեմ, մի փոքր ծխամորը, ինքը ամբողջ զանգված է չաղերով, չաստեմ իրան։ Դե եթե մենք մտածում ենք դա փոքր բան ազատ չունի։ Դե քանի Աստված կամ Աստծո լույսի ներքո կամ ավետարանի խոսքով չի բացվել, որ այդ մի փոքր իրանից մեծ բան դա ներկայացնում։ Մենք չենք հրաժարվել դրանից։ Ընդհանրապես մենք անընդհատ մեղադրել ենք, մենք անընդհատ բողոքել ենք, մեր ներսի տրտունջը անընդհատ դինելու է, որ հիմա դրա մեջ ինչ կա։ Հիմա ուրա դրա մեջ ինչ կա։ Հասնում եմ ինձ դուր, ես եկեմ ուրիշ։ Իմի միջև որ Աստծո լույսը չի գալիս մարդու հոգու ներքաշխարը, մարդը Աստծո տեսակյուրով չի կարողանում նայի։ Ինքը անընդհատ ծերուն է բողոքել, ինքը անընդհատ ծերուն է հակառակվել իր հոգու խորքում։ Եվ մարդը նայում է Աստծո, տեսնում է, որ շատ փոքր բաներ կան, որոնք շատ վտանգավոր են։ Ես ուզում եմ բարձրացնել, ես դրա մասին եղել եմ շատ ընդգծել։ Օրինակ, եթե վերցնեք ամբողջ աշխարհում, ասենք Թուրքիայից, Արդյունքից, Չինա, Բարքրից, Հովազից, ինչքան մարդ կա մերում։ Եվ բայց դուք ամեն դեպքում կարող եմ ելին արքշը վնասել, ամենին արքշը վնասել, բայց եթե տեսեք հրան մալակներից, մոցակներից, որոնք բարակ են տարածում։ Ինչքան մարդիկ մահանում են։ Գիտեք դեսաբանական զենքություն, որոնք շատ վտանգավոր եւ համարվում են մասսայական ոչնչացման զենք, արգելված զենքերի շարքում։ Ինչ է ներկայացնում դեսաբանական զենքը։ Ներկայացնում մարդ հա միջատներ, որոնք ինչ-ինչ վիրուսներով վարակված են։ Երբ որ այս ենք օգտագործում են այդ միջատների, կամ չգիտեմ այդ մոցակների, մտարդների իրանք բաց են դողում շրջապատ, նրանք սկսում են ինչ անել, մեր բարակը տարածել։ Ինքը փոքր է, բայց իրա մեջ մահ կա իրա մեջ։ Եվ իրա փոքր խայթոցը քո մեջ ինչ է մտցնում, մահ։ Ես ցում եմ ողվան, որ եկա քո մեջ աշխարհ դեր։ Նայեք ինչ վիրուսով է, ինչ կանով է դրա դեմը, եւ կարծես եմ այն հարցս առնում չի, բայց ինքը փոքր է, բայց իր վերած վնասը շատ մեծ է։ Եվ ինչքան բաներ կա, որ մեր կյանքում մենք փոքր ենք համարում, բայց դու չգիտես, որ ինքը ինչքան մեծ վնաս ունի։ Իմին երևական պատեսում Աստված ասել է, ես ցանկից չուտես։ Մին կապ ունեն քանի արդիտես։ Կապ ունեն այդ պատուղը քանի արդ կգծես։ Կապ չունես։ Ուզում ես միան գծել։ Հարցը դրանում չի, դու ինչքանով ես, ինչքան ես գերե։ Փոքրա շատ է, քիչ է։ Եվ այնը մտերը դրանում է, որ Աստծո խոսք ասում է, դու չուտես։ Մենք չեն կարող դա հասկանանք, դա տեսնենք, քանի դե Աստծո լույսը կամ ավետարանի լույսը մեր հոգու ներքաշխարը չի լուսավորել։
Ես զգացել եմ մարդիկ, որոնք ժամանակին հակառակվել են շատ ուժեղ, բայց հետո երբ որ Աստծո լույս է եկել իրար մեջ, արցունքով եկել խոստովանել են, ասել են եղբայր ջան, ես ոնց դա չի հասկանում։ Իմի լավ, այն իրան բան մեջ չի ասել, ինչի, որովհետև ինչ որ մի լույս ավետարանից եկել է եւ լուսավորվել է, բացվել է աչքերը, Եսուսին դե ինչ ասում, դեր դին աչքերից, որ կարողանաս տեսնես, դու ունենաս Աստծո տեսողությունը եւ իր լույսով քայլես, այդ ժամանակ դու կտեսնես։ Ես հիշում եմ, երբ որ նոր էի դասական զգացում հասկանալ, պատասխանատու չէ օգնական։ Մենք գրիգ ունենք, մենք Հայաստանում չի, ըստույթը տեսա, որ ես անփորձ եմ, օգնական շատ բաներ եւ եթե չգիտեմ, ասաց եղբայր ջան, ասաց օրնակի համար ի՞նչ դրանք ինչ չկա, որ ես սկսեմ զարգանալ, չգիտեմ եւ այլն ասենք, չէ, դիտեք, արդյոք ես այսպես տա, ասի ճիշտ ասած, դու ջան, ես չեմ կարա շատ խորը քեզ դանցան, բայց ես մի հատ անկեղծ բան ասեմ, դրա անկեղծ աղոթքն ասո առաջ, եւ ասա թե դու ուզում ես այսպես ներկայանալ ես, դե ուզում ես մաքուր ձևով ներկայանալ, դա առանց զարգանալի, առանց այլոյի բանի, ասես թե ինձ եւ բայց դրա մեջ ի՞նչ կա, որ դա դերը համալոտ, ասի ես ուրիշ բան չեմ կարաս, այդ արքիրը անցավ ու ես պաշտպանություն, այդ դա ես մոռացա, ասես եւ բայց ուզում եմ ներկայ դարձում անել, նայեց դեսա որ զարգանալ կա դերեն, ոչը դեռ դուրս կստաց։ Ասի, ասած, աստվածիշն ասած, չի ուզում այդ հավատը, նա մյակ մի քերա, ասում դա այդ հավատը մյակ դրա կարող աստված մի բան ասի։ Ասում է, գնացի դա ցանկը ցավոտում է, ասում է, ես ուզում եմ հասկանալ։ Վերջը, դե դու ծանեշ քիչ դեմ ես չես տեսնում։ Դու շտապն, կարևորը բախտով ներսն, չէ՞ որ երբ այն չես ճանաչում։ Կարևոր է մարդու ներսը։ Ասմայեր շատ հստակ դերը խոսեց ինձ եւ ասեց, դու կխմես այն բաշակից, որի ներսը լավ մաքուր է, բայց դուրսը ամբողջությամբ աղտոտ է, թրիկոտ է, ինքը ասաց, ոնցոր ինձ այդ միտքը դա, դու կխմես այն բաշակից, կամ քոտունը, որ բաշակը դնում ես, դու տենց գնաս, մեջը մաքրես, հետո ճերտով դնես ամանուղի մեջ։ Ասում ասեցի, իհարկե չէ։ Ասես նոր մարդ լինելով այդպես չես անի, դու ինչի համար ես մտածում, որ ես օգտագործեմ այն ամոթը, որը ներսից մաքուր է, բայց դրսից ամբողջությամբ երկտող է։ Չէ՞ որ ինձ խոսք ասում ա, ներսը մաքրողը, դուրսը մաքուրած։ Եվ այդ քույրը ասում էր, այն ինձ պետք չի որ դու բացատրեք։ Հիմա որ ասում ա Սաղոն է, անգամ, ես դա չեմ անում, որովհետև ես տիրոջից դառել եմ։ Մի քույր մոտիկացավ, ասեց, եղբայր ջան, ես քարիզմատիկական եկեղեցություն եկել, գիտեք, գաբիայի տենը ամեն ինչ թողել եմ, բայց մի հատ հարց չի լուծում, ինչ ես մազերի հարցը։ Մի դրա մեջ ի՞նչ կա, ես մեկը զիջ եմ։ Ասի քո ջան, այն հնարածի համարը չեմ խոսացել, բայց եթե ուզում ես Աստծո հետ ուխտանես, եթե ուզում ես իրոք նույնպես, դա ողջ։ Ես նա չեմ լսել մի հատ վտարություն, որ Աստված մեկին ասի, որ դա ոչինչ։ Եթե դուք լսել եք առաջ ասել, ես չեմ լսել։ Սկրինը մոտիկացավ երկու շաբաթ հետո նացով, ասեց եղբայր ջան, ասեց, աղոթքի ժամանակ, երբ որ դրաման աղոթում է, որովհետև դեռ չասում ա, ես սխում եմ, որ այդ երկրորդը չեմ համարում։ Երասման, ես տեսա հեռվից Քրիստոսի, Քրիստոսի խաչը, Քրիստոսի խաչված։
ասում եմ եղբայր չես պատկեր, ասում եմ ես չեմ կարող պատմեմ, թե ինչ փառավոր վիճակ եմ ասում դա։ Ասում եմ եթե մի քիչ ողնացան, ասում եմ այդ խաչը ես տեսա Քրիստոսի մեջ ինձի խաչված։ Աշխարհում ասում եմ չկա մի հարստություն, որ կարելի է այդ վիճակի հետ փոխել, երբ որ ասում եմ ես տեսա Քրիստոսի մեջ ինձ խաչված ու այդ խաչի մեծությունը, որ կար Քրիստոսի մեջ ու ես էլ իր մեջ, ասում եմ ես չեմ կարող փոխանցեմ ու ինչ չեմ նշանակում։ Եվ ասում եմ խաչի վրա ես ծանր սկսեցի։ Ահա ես քեզ համար խաչվել եմ, եւ քեզ հաղորդ եմ դարձել իմ աստվածային փառքին։ Դա ինչ ա, որ դու մանվա համար չես ուտողնես։ Եվ ասում եմ այդ հարցը նշվեցրեց։ Հիմի դու գիտես, որ խրովելը նա բան չի։ Հարց, ինչի քայլ ես անում մարդկության։ Ես համոզված եմ, ունես պատճառներ, որովհետև դու չես մեղավորը, որովհետև առաջինը դու չես արել, որովհետև քեզ են նեղացրել, որովհետև քեզ են վիրավորել, որովհետև շատ են վիրավորել, որովհետև դու 10 անգամ արել ես։ Եվ հազարը պատճառներ կա։ Հիմի ինչքան էլ քեզ փորձեմ համոզեմ, որ Վերջը, Աստված խրովության Աստված չի, Աստված խաղաղության և հաշտության Աստվածը, եւ այդ խրով վիճակով դու չես կարա Աստծո հաճելի դառնաս, եւ դա կարա ուրիշ դուրս կդիների առաջ քեզ կանգնեսնի։ Ասեմ, ասեմ, քանի անգամ ներեմ, 7 անգամ, դիտեք, չէ, հերապելի մեջ ցած սովորություն կա, ասում ես սուր մարդը մի անգամ ներում արմանը չի, կատարյալ մարդը 2 անգամ ներում, 3-րդ անգամ ներող չկա։ Ատենց հրյանների մեջ սովորություն է հետել, դետ ինչ մարդինի, որ որը երեկ անգամ ներկործին, երեկ անգամ ներկործին։ Իրանք Հիսուսին ասում են 7 անգամ որը ներենք, այսինքն մի ատիվ են ասում ըստ իրանց, որը կատարելությունից է բարձրա։ Մտածում եմ, որ եթե արդեն դի բավարար լինի, բայց դե Հիսուսը ինչ ասում, ասում եմ ձեզ գործել 7 անգամ, այդ օրը 70 անգամ, Ես եմ հիշում եմ աշակերտին ինչ եմ ասում։ Ասում եմ, մեր հավատքը ավելացի դարձել։ Ինչի՞ համար։ Որտեղ օրը 3 անգամ ներող չկա։ 7-ը արդեն շատ է, 70 անգամ 7-ը։ Եվ հասկացան, որ դա մարդնով, հասկացողությունով, կաղապարով, սրտի խորհրդով դա հնարավոր չի։ Ուրի եղբայրներ ուներ ջան։ Վերջերը ինչի՞ քայլ չես անում հաշտության։ Եվ ինչքան էլ քեզ համոզեմ, չես համոզվում, չէ, որ Աստծո լույսը ինչ անի, քեզ լուսավորի։ Եվ որ այդ լույսը գալիս է, այդ դրա համար Դավիթ ասում է, որ Գողոս դեմին չեմ անում, թաքցնում եմ իմ սրտի մեջ, որ քեզ դեմ չմեղաչեմ։ Եվ որ իր լույսը գալիս է քո մեջ, այդ ժամանակ այլևս մեջ չի։ Եվ որ Սամարացի կնոջ ասածով մարդիկ գալիս են դեր Հիսուսի հետ, սկսում են զրուցելը, Սամարացի կնոջ ասում են, այլևս քո ասածով չի, որ մենք հավատում ենք, այլ որ իրանից լսեցինք եւ հավատացինք։ Եվ որ ավետարանի լույսը գալիս է քո մեջ, այդ ժամանակ պետք չի, որ քեզ համոզեն։ Հետևաբար շատ կարևոր է, որ այդ վիճակի մեջ, կամ եթե ինչ-որ մեկը քեզ եղբայրներին ինչ-որ մի բան ասում է, համաձայն չես, ես քեզ խորհուրդ եմ տալիս, գնա աղոթքի, գնա Աստծո առաջ, բնդրի ավետարանը, փորձի գտնես ամեն բան ավետարանով, եւ դու Աստծո լույսը գա քո օգու ներկաշխարում, եւ դու կտեսնես, որ ինչքան բաներ քո ներսում փոխում է, փոխում է քո հասկացողությունը, փոխում է քո մտածելակերպը, սրտիդ գաղափարներն ու խորհուրդներն է փոխում, կամեցողությունը է փոխում։ Եղբայրներ ուներ, հետևապես մենք այսօր շատ կարիք ունենք, որ այդ լույսը մեր թափանցի, բացվի մեր սրտի դռները։